2013 ապրիլին սկսվեց Կաշենի հանքաքարի մատակարարումը դրոմբոնի ֆաբրիկային։ Դրոմբոն տեղափոխվում է հարուստ հանքաքարը, իսկ մնացածը կուտակվում է տեղում վերամշակելու նպատակով։ Արդեն ավարտին է մոտենում Կաշենի ֆաբրիկայի շինարարությունը և սարքավորումների մոնտաժումը։ Տեղադրված սարքավորումների մի մասն առաջին անգամ է կիրառվում տարածաշրջանում։ Տարի սկզբին մենք կունենանք աշխատող ձեռնարկություն, իսկ առաջին երամսյակի ավարտին կունենանք նաև նախագծային պլանային ցուցանիշներ։ Ավելի քան 55 միլիոն տոննա հանքաքար կա։ Զուգահեռ շարունակվում են երկրաբանահետախուզական աշխատանքները։ Նոր պաշարներ հայտնաբերելու դեպքում արտադրական հզորությունները մեծացվելու են։ Ֆաբրիկան կառուցվում է այդ հաշվարկով։ Պաշարների ավելացման պարագայում կավելացվի միանգամից նաև ֆաբրիկայի արտադրողականությունը, իսկ կառույցները եւ հիմնական ագրեգատները արդեն իսկ նախատեսված են 4-4.5 միլիոն տոննա տարեկան արտադրողականության համար։ Այսինքն մեզ ընդհանրապես կպահանջվի անհրաժեշտ պաշարների արկայության պարագայում մի քանի հիմնական ագրեգատներ ձեռք բերենք, տեղադրենք արդեն կառուցված շինությունների մեջ եւ հասնենք այդ բարձր արտադրողականության։ Ֆաբրիկայի համար անհրաժեշտ ջուրը բերվելու է նոր մառաղայի շրջակայքից 10.5 կիլոմետր հեռավորությունից։ Պոմպակայանն արդեն պատրաստ է, 10 կիլոմետրանոց խողովակաշարը անցկացված։ Կաշենի հանքավայրում աշխատանքը վերջնական փուլ է մտնում, մինչև տարեվերջ ֆաբրիկան պատրաստ կլինի։ Այսօր իրականացվում է բարձրավոլտ 110 կիլովոլտ հոսանքի գծի կառուցում սոտք հաթերք ուղղությամբ, որը մի կողմից հնարավորություն է տալու այս պրոյեկտի իրականացման, հզորությունների ապահովման, ու մյուս կողմից օղակաձև համակարգ է դառնալու եւ բարձրացնելու մեր երկրի էներգետիկ անվտանգության խնդիրը։ Մարինե Մկրչյան, Մհեր Մկրչյան, Էպիկենտրոն, Արցախ։